իրավիճակ, որտեղ Զահիր ջան, դու էլ ես, որտեղ դու էլ ես հասկանում, որ իրավիճակ կա։ Աստված ջան, տենց մի հուզվի, Դանիել, հանգիստ, հանգիստ, այս գործը հանգիստ ասում։ Շատ լուրջ մեղադրանք եմ ասում։ Շատ լուրջ մեղադրանք եմ ասում, որովհետև շատ իրավիճակներում փոխանակ գնաք ամեն հանդիպման ժամանակ ներկայացնեք, որ ժողովրդավարա եւ արդարադատության համակարգում բարեփոխումներ են լինում, ամեն հարթակից պետք է ասել, որ ունենք այնպիսի արդարադատության համակարգ, որի պայմաններում պետական իշխանության ներկայացուցիչները պատասխանության չեն ենթարկվում։ Ոչ միշտ են Ուղիղ ինչ նշանակում ոչ միշտ են Չէ, դե չեն կան ենթարկվում։ դեպքեր, որ Օրինակ, ենթարկվում են։ օրինակ, Եղել է նախարար, այն նախարար, որը ենթարկվել է։ Այլախոհության պարագայում, երբ որ տեսնում են, որ այն նախարարն էր երբ որ հասկանում են, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ Ներողություն, մի բան է այլախոհությունը տեսանել, ճիշտ ես ասում, Նիկոլ Փաշինյանի ժամանակ վարիանտ չկա այլախոհ լինելու, բայց երբ որ Նիկոլ Փաշինյանը զգում է, որ իր հետ կապված մի հուզվի, մի հատ ջուր բերեք, Ժորժ ջան, ասում է, մարդ ա վատացել։ Վարիանտ չկա այլախոհ լինելու, բա դու ինչ ես։ Գեր իրա խմբի մեջ եմ ասում, իրա խմբի մեջ եմ խմբի մեջ ասում։ այլախոհներ չկա։ Իհարկե չկան, չեն կարող լինել, հենց որ պահից ինքը զգում է, որտեղ այլախոհություն կա, շատ արագ այդ պրոցեսը դառնում է Տիկին լրիվ ուրիշ Կարապետյան, պրոցես։ Այդ պրոցեսը դառնում է, ներողություն, Հովիկ Աղազարյան։ Այդ պրոցեսը դառնում է Այն նախարարը, Դավիթ Սանասարյան։ այն